Հեմոդիալիզի բաժանմունքը Գյումրու բժշկական կենտրոնում գործում է ընթացիկ տարվա ապրիլ ամսից։ Ներկա պահին բաժանմունքում ավելի քան 10 հիվանդ է արհեստական երիկամով փոխարինվում։ Նորագույն տեխնիկա սարքավորումները հնարավորություն են տալիս երիկամային խնդիրներ ունեցող հիվանդներին իրենց զգալ, եթե ոչ լիարժեք, ապա գոնե բավարար առողջական վիճակում։ Ներառում է 3-ից 4 ժամանոց սեանս, ինչը իրենից ներկայացնում։ Ուրեմն հիվանդը նախորոք հիվանդի մոտ վիրահատություն է, փոքրիկ վիրահատություն է կատարվում, երակ զարգերակային շունտ է տեղադրվում ձեռքին, նախաբազուկին, ստորին 1/3-ին, ուրեմն ինչ է ապահովում, և երակ, և զարգերակ, զարգերակով երակը դուրս է գալիս, մտնում է արհեստական երիկամ, արհեստական երիկամը, երիկամի գործը ապահովում է ապարատը մեր, արհեստական երիկամի ապարատը։ Ուրեմն այրունը ֆիլտրվում է արհեստական երիկամի մազանոթներով, մաքուր ֆիլտրված այրունը վերադարձվում է նորից հիվանդին երակի միջոցով։ Ուրեմն ապարատը հնարավորություն է տալիս հետևել շունտի ճնշումներին, երակի ճնշումին, զարկերակի ճնշումին, հետևել արհեստական երիկամի մազանոթների ճնշումին ու ապահովել այրան հոսքը, թե ինչքան կարելի է հոսք ապահովել կախված հիվանդի վիճակից։ Գերզգայուն տեխնիկասարքավորման մեջ տեղակայված արհեստական երիկամի միջոցով ապահովվում է մարդու կյանքի տևողությունը։ Մոնիտորին երևացող յուրաքանչյուր թիվ, կետ ու գիծ արտահայտում է հիվանդի տվյալ պահի վիճակը։ Դրանով իսկ վերահսկողության տակ է պահվում հիվանդի ամեն մի վայրկյանը։ Հիվանդը միջ դիալիզային օրերին ունենում է քաշի ավելացում։ Մենք հաշվում ենք հիվանդի իդեալական քաշը, դրանից ավելը ապարատի միջոցով դուրս է հանվում դեպի կոյուղ է։ Ուրեմն մեր սարքը հնարավորություն ունի որոշելու հեմոդիալիզային բուժման էֆեկտիվությունը, թե ինչքան ով է ադեկվատ բուժում ստանում հիվանդը։ Ունենք կորագիծ, կորագծով հետևում ենք, վերջի ժամին տեսնում ենք ցուցանիշը։ Մենք պետք է ունենանք 1.2 տասնորդական թիվ, նպատակը ադեկվատ դիալիզի հասնելու ցուցանիշ է։ Տվյալ դեպքում հիվանդի մոտ գնում է էֆեկտիվ դիալիզ։ Ծագած որոշ խնդիրների դեպքում բուժ սարքավորումն ինքն է ազդանշանի միջոցով տեղեկացնում։ Հիվանդի նույնիսկ աննշան տեղաշարժը կարող է ֆիքսվել։ Նոր ապարատ է, տեխնիկական ոչ մի խնդիրներ չի լինում։ Հիվանդի թևը կարող է դիալիզի ընթացքում թևը շարժի, ասեղը փոքր շարժվում է, ձայնը հանում է ապարատը, որպեսզի մենք արագ մոտենանք հիվանդի մոտ։ Բժիշկ մասնագետների վստահեցմամբ մինչ օրս տեխնիկասարքավորումների հետ կապված որևէ խնդիրներ չեն առաջացել։ Դրանք 2012 թվականի արտադրանք լինելով հանդերձ, առաջին անգամ շահագործվել են հենց բժշկական կենտրոնի հեմոդիալիզի բաժանմունքում։ Սարքավորումը 2012 թվականի արտադրանք է, գերազանց վիճակում են բոլոր սարքավորումները, դեռևս աշխատում ենք 4 ամիս, հա, մոտավորապես տեխնիկական խնդիրներ չենք ունեցել։ Ունենք ջրի մակրման հզոր կայան, որը ի վիճակի է սպասարկելու միաժամանակ 18 արհեստական երիկամի ապարատ, բայց դեռ ունենք 7 ապարատ, հույս ունենք, որ ավելանա, որպեսի հիվաններին կարողանանք ադեկվատ օգնություն ցույց տալ։ Երիկամների հետ կապված խնդիրը անհանգստացնում է ոչ միայն մեծահասակներին կամ միջին տարիքի անձանց, այլ նաև մանկահասակներին։ Այս հիվանդությամբ տարապողները հնարավորություն չունեն բուժվել, մշտապես գտնվելով բժիշկների հսկողության ներքո, նրանց կյանքը կախված է արհեստական երիկամից։ Մեր բաժանմունք արդեն հիվանդության վերջնական ստադիայում, տերմինալ ստադիայում, հիվանդների մոտ զարգանում է սակավամիզություն, այտուցներ, բարձր չկարգավորվող զարկերակային ճնշում, այրան մեջ շլակների բարձր թվեր, այսինքն պարզ ասած մեզ այրան մեջ, իսկ բաժանմունքի մեր ապարատը, ֆիլտրը, արհեստական երիկամը հնարավորություն է տալիս մաքրելու այրունը մեզից, ազատելու շլակներից
ու հիվանդին ժամանակավորապես հանգիստալու թունավոր շլակներից։ Մինչև 300 ճնշում եմ ունեցել ու չեմ գիտակում։ Գիտեցի թե ինչից է, բադական ընկել եմ հիվանդանոց։ Երիգամներ 4 ծածեր։ Շատ վատ վիճակով եմ ես ընկել։ Հույս էլ չկար։ 1400 ազոտով մտել եմ դիալիզի։ Երևի եզակի դեպք էր։ Ես շնորհակալ եմ բժիշկներին, շատ հոգատար վերաբերմունք են ցույց տվել ինձ։ Երևի յուրահատուկ։ Ես շատ գոհ եմ։ Փրկեցին էլի։ Շատ շնորհակալություն մեր հանրապետությունից, մեր բուժանձնակազմից, որ մեր կյանքը երկարացրել են ամբողջ աշտեն 3-րդ տարին է, 3-րդ տարին է։ Սկում է պրոխություն։ Պոխություն, թե դրանով ենք ապրում, ծավը տանում, դրանով ենք ապրում, յուրաքանչյուր օրը մեջ կուկանք դիալիզի, կեշտանք, շատ լավ են, շատ հոգատար են, ամեն ինչ նորմալ է։ Երբեմն լինում են դեպքեր, երբ հիվանդն ինքն էլ տեղյակ չի լինում իր հիվանդության մասին, եւ միայն արեստավարժ ու բանիմաց բժիշկների շնորհիվ է, որ նրանց է վերադարձվում իրենց կյանքը։ Տեղ ավելի առավել տարբերություն շատ եմ ունեցել։ Ոնց որ տեղափոխվել եմ ստեղ այս ապարատներով։ Շատ եմ ունեցել, առաջ գիրագյուրերը պատում էի, հիմա չեմ պատում։ Կզգամ որ մեկ-մեկ մոռանում եմ, որ դիալիզի հիվանդ եմ։ Ճիշտ ասած, ուղղակի հնարավորություն եղներ, ապրել գուզենք։ Բժիշկների բուժքույրերի վերաբերմունքը միայն գոհունակություն են առաջացնում հիվանդների մոտ։ Եղել են նաև դեպքեր, երբ հանկարծակի է քաղաքացին իրեն վատ զգում և գիշերվա ցանկացած պահին նա կարող է զգալ բժշկի հոգացության կարիքը։ Ու չնայած աշխատանքային ժամերի ավարտին, Գյումրու բժշկական կենտրոնի հեմոդիալիզի բաժանմունքի աշխատանքային խումբը օրվա ցանկացած պահի, լինի դա գիշեր թե ցերեկ, կարող է մեկ մարդու նման գտնվել աշխատանքի վայրում ու փրկել երիկամային խնդիր ունեցողի կյանքը։ Նման դեպք գրանցվել է նաև բոլորովին վերջերս, երբ նույն հիվանդությամբ տարապող անձը չարաշահելով ծիրանի օգտագործումը ծայրահեղ ծանր վիճակով տեղափոխվել է կենտրոն, իսկ արդեն 3-4 ժամ հետո ծիծաղով ու շնորհակալական խոսքեր հղելով բուժանձնակազմին, իհարկե չմոռանալով նաև գիշերվա ժամին անհանգստություն պատճառելու համար ներողություն խնդրել, հեռանում են գո ու բավարար առողջական վիճակով։ Երիկամային հիվանդությունը ընդանում է գաղտնի, հիվանդը իմանում է հիվանդության մասին արդեն տերմինալ ստադիայում։ Իսկ մեր բաժանմունքը համարվում է երիկամը փոխարինող բուժում, հնարավորություն է տալիս հիվանդին կյանքի որակ և կյանքի տևողություն։ Ի դեպ, համաձայն Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության համապատասխան հրամանի, երիկամային խնդիրներ ունեցողները հեմոդիալիզային կուրսերն անցնում են բացառապես անվճար հիմունքներով։ Վճարովի ծառայություններից օգտվում են միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցողները։ Պետական պատվերի շրջանակներում առողջապահության նախարարության միջնորդագրերի հրամանների հիման վրա բացարձակապես անվճար է բուժումը։ Բուժումը վճարովի իրականացվում է, եթե չունեն առողջապահության նախարարության կողմից ուղարկված հրամանը կամ միջնորդագիրը կամ արտասահմանի քաղաքացիների համար։ Արեստական երիկամով փոխարինելու գործընթացը Գյումրու բժշկական կենտրոնի հեմոդիալիզի բաժանմունքում իրականացվում է պատշաճ կերպով։ Գործող նորագույն 7 տեխնիկասարքավորումների թիվը ավելանալու միտում ունի։ Կենտրոնի տնօրինությունն էլ ջանք ու եռան չի խնայում, որպեսզի կենտրոնի որևէ բաժանմունքում ինչ-որ բացթողում չնկատվի։